Ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Այս գյումրեցի է իրան հարցնում։ Ես չեմ ճանաչում ոչ մեկին, ես գյումրեցի չեմ։ Вообще-то իմ կարծիքով պետք է շատ խելացի լինի եւ մտածի ժողովրդի մասին, ոչ թե ջեբի մասին։ Միակ բանը։ Իսկ դա Հայաստանում դժվար թե լինի։ Ես։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Չգիտեմ, ես եմ, ես գիտեմ։ Լավ եղնի, ազնիվ եղնի, քիչ հարաբերական է, բայց դե ավելի ազնվությունը շատ եղնի, երևի։ Իսկ կա այդպիսի թեկնածու, որ մտածում եք համապատասխան է։ Չէ, ես երկար տարի այստեղ չեմ եղել առաջերտին, իրանց անձնամբ չեմ էլ ճանաչում ոչ մեկին։ Աստված տա լավ եղնի, մեր երեխեքի համար է վերջը։ Լավ եղնի, դուք էլ լավ մնացեք։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Ընդհանուր Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Առաջին հերթին մտածի ժողովրդի բարեկեցության մասին, ոնց ասեմ, նա նոր աշխատատեղեր հիմնի, մնա, ճիշտ ասած, ես Գյումրի չեմ, բայց իմ կարծիքով քաղաքապետը առաջին հերթին պետք է մտածի բնակչության բարեկեցիկ կյանքի մասին, որպեսզի հարմար լինի բնակչությանը, հարմարավետ ապրի իր քաղաքում, ունենց անի, որ քաղաքից արտագաղթը շատ չլինի։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Շատ լավ։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Նորմալ շնորհքով, ինչ է։ Տեսնում եք թեկնածուների մեջ ձեր այդ նշած։ Չի, չեմ տեսնում։ Օրինակ ես շատ մեծ սիրով կընտրեմ Մանուկ Գրիգորյանին։ Ինչպիսին եք պատկերացնում, ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Ես իմ աղջիկյան ես դրանց մասին ոչ կխոսամ, ոչ կմտածեմ։ Իսկ ինչպիսի քաղաքապետ կուզեիք տեսնել։ Դե ինձ ինչ կա, ես իմ կյանքս ապրել եմ, դուք քայլները պետք է ուզեք ընտրեք։ Ինձ հետո ձալամպիշկի պրոցի ձեզի մեղքից կուտար, ով եկավ, ձեզի ապագա չտվեցին։ Եղավ աղջիկը։ Ինչպես եք պատկերացնում Գյումրիի քաղաքապետին։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է նա լինի։ Քաղաքին նվիրված, ժողովրդավայել։ Իսկ այս թեկնածուների մեջ ձեր կարծիքով կա այդպիսի մարդ։ Ծանոթ չեմ էլ այդպես։ Ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Ինչպիսին, չխմող, խմիչք չօգտագործող, նարկոտիկ չօգտագործող, բարեհամբույր մարդ։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Բարեհամբույր, մակարդակով, խելացի, ինչ ասեմ։ Իսկ թեկնածուների մեջ կա այդպիսի մարդ։ Ես չգիտեմ, չէ։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Գյումրիի քաղաքապետը, այսպես եմ մտածում, պետք է լինի քաղաքը սիրող, պատմությունը մի քիչ իմացող, արժանավայել, ազնիվ մարդ, որ մի քիչ մեր քաղաքին տնավար նայ, աղջիկ ջան։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Շատ բարեխիղճ։ Գյումրիի քաղաքապետը բարեխիղճ, աշխատող, որ Գյումրիի բոլոր հարցերը կարողանա, ոնց ասած, բոլոր հարցերին լուծում տա։ Իսկ թեկնածուների մեջ տեսել եք այդպիսի մեկին, որ ձեր ասած այդ պահանջներին համապատասխանում է։ Տեսել եմ։ Թեկնածուների մեջ տեսել եմ, այո։ Ոչ բոլորն են արժանի։ Մենք ունենք մեր թեկնածուն, պետք լինի կարող եմ եւ բարձրաձայնել, բայց թե եթե գաղտնի է, ոչ։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Չէ, չեմ պաշտպանում։ Ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Քաղաքապետը ամենալավը, գործ հարց լուծող, ժողովրդի մասին մտածող։ Ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Ինչպիսին լինի։ Ազնիվ, ժողովրդի մասին մտածող։ Մինչև հիմա անմտածել, առաջ ենք գնացել, ոչ մեկը չի հոգացել Գյումրին։ Էն է մեր քաղաքի նման քաղաքը։ Երկրորդ քաղաքն է։ Այդքան բան կրնամ ասեմ։ Չգիտեմ, եսիկ ով որ ընտրվի, ինչ ձևի կը իրան արդարացնի, բայց եւ այնպես ում ընտրեցինք, հակառակ բաներ եղավ։ Ասենք, ձեր կարծիքով ինչպիսին պետք է լինի Գյումրիի քաղաքապետը։ Նվիրված քաղաքին։ Նվիրված։ Գյումրեցի, Գյումրու ոգով ու շնչով լավ մարդ։ Իսկ թեկնածուների մեջ Չունենք հələ։ Չեմ էլ նայում ով է։ Չեմ էլ Չէ, նայում։ ձեր հետ նշած։ Հա, մտածում եմ, որ պիտի որ գոնե մեկն ու մեկը եղնի այնպիսին, որ նվիրված լինի քաղաքին։ Գոնե, գոնե, առնվազն։